Ալիսա Բուդաղյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Գալիս եք, որ ինչ անեք, ինչ անելու եք արդեն արել եք, չէ դուք չեք կշտանում ու բավարարվում ձեր արածով։ Երևում է երկիրը վերջնականապես կործանելու հարցում դեռ անելիք ունեք։ Հայրենիք, հայրենասիրություն, բանակ, հաղթանակ, պարտություն, դրանք բոլորը ձեզ համար գրոշի արժեք չունեցող կեղծ կատեգորիաներ են, որոնք տարբեր առիթներով շահարկելով թալանածը պահպանելու ու պատժվելուց ազատվելու նպատակով, չխորշելով ցանկացած դավադիր արարքից, հետ գալ եք տենչում։ Ի վերջո մի փոքր խիղճ ու ամոթ ունեցեք, ձեր փոխարեն Փաշինյանն է ժողովրդից ներողություն խնդրում։ Ինչու, երբ նա ի տարբերություն ձեզ ոչ գողացել, ոչ կեղծել, ոչ սպանել, ոչ դավաճանել է, ու դեռ կատարվածի համար հաղթողի կեցվածքով ողջ մեղքը բարդելով մեկ մարդու վրա, ձեր ողջ ոհմակով դուրս եք եկել նրա դեմ։ Այն դեպքում, որ եթե չլիներ այդ մեկ մարդը, թե զոհերի թիվը հազարներով ավելի կլիներ, թե այսօր ընդհանրապես Արցախ չէր լինի։ Բացի այդ, բոլորիս շատ լավ հայտնի է, թե ձեր մաֆիոզ բանդան եւ անցած 20 տարում եւ վերջին 2.5 տարում ինչ դերակատարում է ունեցել, թե պատերազմի սկսելու, թե նրա տանուլ տալու գործում։ Ու երբ այդ երկու հարցով էլ հասակ ձեր բաղձալի նպատակին, առանց վարկյան կորցնելու անցանք ձեր գծած ծրագրի վերջին հիմնական կետին, ամեն գնով ազատվել Փաշինյանից, ու երբ բարեբախտաբար ձեզ մոտ հոկտեմբերի 27-ի սցենարի կրկնությունը տապալվեց, վարչապետի հրաժարականի պահանջով սկսվեց փողոցային ձեր ոռնոցները, ու երբ այդտեղ էլ ձեզ մոտ ոչինչ չստացվեց, անցակ մարզային խեղկատակությունների, որտեղ նույնպես նույն բախտին արժանացակ, ու եթե մյուս մարզերում դեռ շարունակեք, ձեր ցինիկ շոուները կարժանանակ ժողովրդի կողմից մերժվելով ամեն հաջորդ մարզում նոր վիրավորանքի չափաբաժին եք ավելացնում նրա նկատմամբ, ու դրանով ավելի մեծացնում ձեր հանդեպ ունեցած զզվանքը։ Իսեր Աստծո, վերջապես հասկացեք, վարչապետի հրաժարականի իրավունք ունի պահանջել միայն ժողովուրդը։ Ձեր այս խժդժություններն էլ ապացուցեցին, որ ի հակադրություն ձեզ, որքան մեծ է վարչապետի աջակցությունը ժողովրդի կողմից, եւ ժողովուրդը վարչապետից պահանջում է ոչ թե հրաժարական, այլ պահանջում է դատա իրավական համակարգն արագ մաքրել նախորդների սպասարկումներից, որի արդյունքում հնարավոր կդառնա պատժել թալանչիներին ու դավաճաններին եւ թալանածը վերադարձնել բյուջե 29.01.2021 թվական։ Ալիսա Բուդաղյանի Facebook անեջից։ Վատ երազ, որ կամաց-կամաց իրականություն է դառնում։ Ոչ մի վատ երազում չէի տեսնի, որ կգան ժամանակներ, երբ կներեմ նախկին նախագահներին՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Նրանցից ամեն մեկն իմ պատկերացումներում մի ճիվաղ էր, որոնցից ամեն մեկը յուրովի քանդել ու քայքայել է իմ երկիրը։ Մեկի ժամանակ սովետական հարուստ երկրի ամբողջ ունեցվածքը քամուն տվին ու ընտրակեղծիքների հիմքը դրեցին։ Մյուսի ժամանակ օլիգարխիան ու կրիմինալը ծաղկեցին։ Երրորդի ժամանակ երկիրը մտավ խոր ճգնաժամի մեջ, ու այդ ճահճից դուրս գալու ելքն էլ չէր երևում, քանի որ իր թիմը, իր մերձավորներն այնքան էին հաբրգել, որ անպատժելի դարձել, որ դրանցից իշխանություն խլելը թվում էր անհնարին։ Այս պատկերն էր պատճառը, որ առաջիններից մեկը ես ողջունեցի Նիկոլ Փաշինյանին ու հավատացի, որ նա մեր ավգյան ախորները մաքրելու է ու երկրից վռնդելու է ամենաթողությունը, պաշտոնյաների լկտիությունը, կրիմինալի բեսպրեդելը, կոռուպցիան ու երկիրը ծաղկելու է։ Հիմա եմ հասկանում, թե ինչքան անհեթեթ ու ծիծաղելի էր մեր պայքարը, ասենք ճռռացնելով փողոցում մեքենա վարող պաշտոնյաների լակոտների դեմ ոնց էին մեզ համոզել, որ Սաշիկի արագաչափերը կհանեն, հենց որ Նիկոլը վարչապետ դառնա։ Ինչպես էինք հավատում, որ կոռուպցիան է մեր գլխավոր չարիքը, ու մի միջին պաշտոնյայի կաշառք վերցնելն ավելի մեծ չարիք է, քան մեր անվտանգությանն ուղված վտանգները։ Չենք հասկանում, որ երբ վտանգված լինի մեր ֆիզիկական գոյությունը ու թշնամին գա մեր սահմանի եզրին կանգնի, զենքը մեր կողմն ուղի, ոչ մի ազնիվ պաշտոնյա մեզ չի փրկելու այդ վտանգից, բայց հասկացանք նաև, որ ազնիվ պաշտոնյա հասկացություն էլ չկա բնության մեջ։ Նրանք թաքուն էին գողանում, սրանք ապաշկարա, պարգևավճարների ոչ մի բան չանելու դիմաց բարձր աշխատավարձ ստանալու, հիմնադրամներին մուծելու, կոռուպցիայի դեմ պայքարի անվան տակ ռեկետ անելով։ Ասենք, եթե Հայկ Մարությանյանի արածների մի մասն աներ Տարոն Մարգարյանը, նրան հրապարակում կախաղան կհանեինք։ Եթե 2018 թվականից առաջ աշխատած մարզպետներից մեկն այնքան ոչ կոմպետենտ լիներ ու այնքան սկանդալների մեջ հայտնված լիներ, ինչքան ասենք Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը կամ Կոտայքի մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը, պատկերացնում եք ինչ կկատարվեր, եթե հանկարծ նախագահը համարձակվեր նրանց այդ պաշտոններից հաներ ու նշանակեր մեկին նախարար, մյուսին պետգույքի վարչության պետ։ Կամ եթե 2016 թվականին ունենայինք 2020 թվականի աղետի միջնչին մասը, պատկերացնում եք, թե ինչ կանեինք այն ժամանակվա բնախարար Սեյրան Օհանյանի ու Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի գլխին։ Օրինակները դուք շարունակեք։ Մեր կառավարման համակարգը գլորվել է, հասել է անդունդին։ Բոլոր համակարգերում նույն վիճակն է՝ կրթություն ու մշակույթ, կենցաղասպասարկում եւ բանակ, տրանսպորտ ու կապ,
սոցիալական քաղաքականություն եւ սպորտ, ֆինանսներ ու հարկային համակարգ, արդյունաբերություն ու շինարարություն, գիտություն եւ առողջապահություն, ոչ մի ոլորտում չկան հաջողություններ, հակառակը ամենուր հետընթաց է դեգրադացիա, բայց պատասխան տվող չկա։ Ոլորտը ձախողած պաշտոնյաները պատասխան չեն տալիս, որովհետեւ ձախողելն արտարոց բան չէ, նույն վիճակն է ամենտեղ։ Քաղ ավիացիայի ոլորտը տապալածկինը հենց քաղ ավիացիայի կոմիտեի շենքում երեխա է մեծացնում, իսկ ավիացիան վերացած է։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահին ազատում են աշխատանքից, հայտնի չէ ինչի համար, նույնը սոցիալական ապահովության ծառայության պետին, երկուսն էլ հազիվ 1 տարին են աշխատել։ Պաշտպանության ոլորտի հետ ոչ մի կապ չունեցող մարդկանց նշանակում են պաշտպանության փոխնախարարներ, առողջապահության նախարարին հանում են եւ պարժելու փոխարեն նշանակում կառավարության աշխատակազմի ղեկավար, իսկ թե նախնին ղեկավարին ինչու ազատ տեցին, ոչ ոք չգիտի։ Վարչապետի օգնականներն են նշանակվում իջևանցի ստոմատոլոգն ու ինչ որ համայնքապետի օգնական, որ մեկն ասեմ։ Կառավարման համակարգում կներեք արտահայտությանս համար բարդակ է տիրում, ոչ մի հարցում օպերատիվ ու գործունյա չեն։ Միայն շափատորվա երկրաշարժը բավական էր հասկանալու համար, որ ոչ ոք իր տեղում չէ։ Իրարամերժ հայտարարություններ տարածեցին ԱԻՆ-ը, ԱԻ փոխնախարարը։ Մի դեպքում հայտարարեցին, թե վտանգ չկա, մնացեք տներում, փոխնախարարը գրեց, թե դուրս եկեք փողոց։ Իսկ Նիկոլ Փաշինյանը 3-ից 4 անգամ խմբագրեց իր գրած ստատուսը երկրաշարժի մասին։ Մեկ էպիկենտրոններ սխալ գրել, մեկ ուժգնությունը ավերածությունները։ Եթե երկրի առաջին դեմքն է այդքան անպատասխանատու եւ ոչ ճշգրիտ, բա մյուսներից ինչ պահանջենք։ Եթե մի թեթև ցնցումը չեն կարողանում որոշել ու ժողովրդին ուղղություն ցույց տալ, պատկերացնում եք ինչ կլինի, եթե խոշոր աղետ լինի 88-ի երկրաշարժի նման։ Հարց է ցակում այդ դեպքում ինչի համար է պետությունը միայն հարկեր հավաքելու, քաղաքացիների իրավունքները սահմանափակելու։ Այս երկու տարում մենք մի բանում համոզվեցինք, մեր փրկությունը մեր ձեռքերում է, իրականում մենք պետություն, իշխանություն չունենք։ Մենք չենք կարող պետական կառույցների հետ հույս կապել, նրանք ընդունակ չեն ոչ միայն 21-րդ դարին բնորոշ պատերազմում հաղթել, այլև շարքային առօրեական խնդիրներ լուծել։ Մեր հասարակությունը թողնված է ինքն իր հույսին, ձյուն ու սառույց կկապի մասնավորն ու անհատ մարդիկ պետք է մաքրեն, պատերազմի հետևանքները մենք ՀՀ քաղաքացիներս պետք է վերացնենք, այդ թվում բժիշկները բարեգործություն անեն եւ բուժեն պատերազմում վիրավորվածներին, հաշմանդամներին։ Մարդիկ կարիքի մեջ են, բարերարները պետք է հոգան նրանց կարիքները, այդ թվում տներ կառուցեն, գումար տան, որ մարդիկ տուն վարձեն, հագուստ ու սնունդ գնեն։ Թշնամին մոտեցել է սահմանին, գյուղացիներն ու համայնքապետերը թող ինքնակազմակերպվեն ու իրենց բնակավայրերը պաշտպանեն, անգամ պետության արտաքին հարաբերություններ կառուցելն է մնացել անհատ անձանց քաղաքական գործիչների, նախկին նախագահների, ժողովրդական դիվանագիտության հույսին։ Մեր պետությունը կամաց նահանջում է իր դիրքերից եւ կորցնում իր նախնական նշանակությունը, այն է կազմակերպել իր քաղաքացիների անվտանգ, ապահով եւ բարեկեցիկ կյանքը, պաշտպանելով ու հոգ տանելով նրանց մասին, հատկապես նրա անապահով ու օգնության կարոտ հատվածի մասին, գրում է Սվետա Մարտիրոսյանը։ Առանց ավելորդ մեկնաբանությունների ուզում եմ ասել, որ այս իշխանության ներկայությունը մեր կյանքում դարձել է անթույլատրելի, անհամբուրժելի եւ անկարելի։ Ուստի դիմում եմ բոլորին, որ փետրվարի 29 ժամը 15:00-ին գան ազատության հրապարակ։ Միայն ձեր ներկայությամբ հաստեք նրանց անթույլատրելի ներկայությունը մեր իրականության մեջ։ Քանզի կորցրել ենք հայրենիք, վտանգված է հայրենիքը, վտանգված է բոլորիս անվտանգությունը։ Մենք հիմա ինքներս մեզ շենքներում, ելուր մնաց որ սերունդները մեզ ներեն։ Ոտքի Հայաստան։ Կանդիպենք փետրվարի 20-ին, ժամը 15:00-ին ազատության հրապարակ։